2023 թվականի նոյեմբերի 27-ին Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի մեղադրանքի գործ ուղարկվել էր դատարան, և այն պետք է քննվի Սյունիքի մարզի Գորիսի նստավայրում։ Սակայն անցել է շուրջ 2 ամիս, ՊԲ նախկին հրամանատարի գործով նիստերը չեն կայանում։ Այսօր էլ նիստը չի կայացել, քանի որ առատ ձյունն է պատճառը, և Գորիս հասնելն է դարձել բոլոր կողմերի համար դժվար։ Նշենք, որ Ջալալ Հարությունյանի մեղադրանքի առաջադրվել, որ նա զբաղեցնելով Պաշտպանության բանակի հրամանատարի պաշտոնը, կոչումով գեներալ-լեյտենանտ, հանդիսանալով պաշտոնատարանց հանրային ծառայող կոչման և պաշտոնի բերումով, հանդիսանալով հրամանատար ծառայողական դիրքով և զինվորական կոչումով, տվյալ իրավահարաբերության շրջանակում ունենալով իր լիազորություններից բխող հրամաններ և կարգադրություններ, տալու ու դրանց կատարումն ապահովելու իրավասություն, հայտարարված ռազմական դրության ժամանակ 2020 թվականի հոկտեմբերի 12-ին ծառայության նկատմամբ դրսևորել է անփույթ վերաբերմունք իր ծառայողական պարտականությունների կատարման նկատմամբ անբարեխիղճ և անփույթ վերաբերմունքի հետևանքով դրան կատարել է ոչ պատշաճ, ինչն անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Ջալալ Հարությունյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Գործը ուղարկվել է դատարան, սակայն նիստերը չեն կայանում։